Կոպի չեք խաղում, բայց չոր իրար հետ պայքարում եք միջև էլ, չխփեք իրար։ Դավայ, գնաց։ Ազատ, գնայն սեր ազատ, գոր գնա մանուկը մնա, գծի վրա, նարեք, գոր, ծոմիկ, գծի վրա, գծի վրա, դավայ, լևոն, սպասում ես, դավայ, բրդեք իրա ստարեք, գնաց, ազատ կդրվի, լև, լև, այլև, Ես բարձաստում գնդակ ապեր։ Հետևով լայ։ Գորիչի ներքև, գորիչի ներքև, գորիչի ներքև, փոխի եզրը։ Փոխի եզրը, ազատ գնա, սպասին արեք։ Ապրես ապեր, հետ եք ես։ Բայնել։ Հեր, գոր։ Որասում լայն, միչը ուչերը գնա ապեր։ Հանացով։ Իչը երանքունի պայ վիգլու խտնգի գնարա։ Հանացով։ Kaylar lan. Abi. Ama Radik Risko. Ne? Bravo. Şadi. Նա ծաված ապեր, երկ պատ պտպսի հեր։ Շադիր եղի արդում։
Եպի կարիդեն Եվո բաբա Հանգի գնա ծոմի գնա մեր շտեղուսի Փոխիստել է Փոխիստել Արեք քաշ տարածության մեջ շատ աշատ ուժեղացա հա Փոխի ապրես գնա ազատ մեշտեղով Արա մեշտեղ Աղա Արեք նոր այնար մեշտեղ դեպի ինքում ապեն ոչ թե մեշտեղ տարածրա Հանգի Ուրս են գալիս, այդ քայլիտ է։ Ես։ Այ։ Չեն քայլում, այ։ Մի քայլի դաշտում։ Սոնի մնա։ Շատ իրեն։ Ամեն մեկը մի խաղացող, ադա քու շատ իրեն։ Ուղո գնա խաղացողի հետ, այդպես խաղացողի հետ, այ։ Արի մեջտեղ, այ, արի մեջտեղ։ Շատ, ոմի դեպքը խաղա։ Քիչ առաջ գնա, առաջ գնա։ Հանգի, քո։ Հանգի ստացա։ Հետ էի դիշտում։ Հետ, բայ հետ վարձի։ Գոր։ Ինդի արա։ Գնա ձուր։ Աղա։ Հանուկ գնա գծի վրա։ Մրցեք իրան, մրցեք իրանց։ Լև կդրվի լև, լև կդրվի, կդրվի լև։ Ազատ պատաչար, ազատ։ Լավը մի հատ բայ, սապը վասկով մանդր քայլով։ Հանգիս։ Արա լավելի նարեք, արա լավելի։ Լեբուզի, լեբուզի, խոսա լեբ։ Ուրա ազատ Ուրա ազատ
մնումա, գորը մնումա։ Դոմիկը մնումա։ Դե ազատ գոլ մնա։ Արի, արի, ճարի, արի, արի։ Ara şata es. Ara levon. Neyini görüyorsun? Hey, ara մեկ տարա երկու եսը բերարա. Հողի կբանը եվ անում, գրոյ ուղությունը։ Պաշպանը, պաշպանի տում, ապրես։ Առաջ, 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 չամու։ Հագիս։ Բարձր գնալ եմ, դու բարձր գնալ եմ, նայք հո կենտրոնական դիրքը, սաղ ազատ ապեր, գնա հետ մի չի իրացիս, թո իրակ պտաց է։ Հատի գրան ճան միատ նայի ուրես կսում տղա ճան արա։ Գոր մեջտ է։ Գոր! Հատի! Համի կոզի։ Հառոր, աղում ես ավրեցյոմի կաղար։ Հոխի, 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 ավրեց, գնա ազատ, հանգիս, հանգիս, իշտա, առայք չկանգնես, պասես գնդակին, գորդ, Հոլը ման արեց։ Հագելով գնա ազատ։ Ման արի, ման արի։ Մեկը, մեկը։ Ապրեց լև, ապրեց ապրեց։ Ատատա! Ետ եմ ասպանում! Հաղարոլ խաղա աղպեր, հել, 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 ապրես, հել, նորից հել, լավարոլ ճան ես խաղա։ Thank you.
پارکی داب آقا هنگیز شبراتت هنگیز هنگیز شبراتت Alex, go! Hangis, go! Alex! Alex, go! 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 Ahoj, mě kanji korektogan, korektogan. Co? Ale co? Dává. Co? Baga. Chili. Měn. Tu. Šadi. Šadi. Igran. Tehdy kina levaríste. Tehdy. Dej. Ah!
հետաքրքրական հարցակով ջան, դե արա քաղարկե իրենի տղա։ Արա ինչ բնավորություն ունեք։ Լևոն, ավելի բարձր խփեիր։ Who is mine? Nathaniel!
մեջտեղ նարեք, արա ներքա լավը դուրելի ապես։ Հետևո, արա հետևո։ Խաղա ապեն, խաղա։ Gordlein! Komm mit Mieter, Jana! Kavo, ein Nischpokasse zu Mari, dem Wachtarabad. Dir Gorriet, Haga, Darpasapa. Angis, du Sari. Du Sari, Techka, du Sari. Հանգիս, մեջտը ման արի, արի, դիր կորպուսը։ Ձերնա, վերցրա, թող, արի, ռոլ, ծոմիկ, արի, ռոլ, դեպի գնդակը գնա, ծոմիկ, դու էլ արից դեպի ինձ, ստեքցի, ստեք, գնա, ծոմիկ, արի։ Հաղա, հաղա! Հաղա, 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 հաղ
Շատի գնա այդ գծի մոտ։ Հանգի, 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 Հանգի։ Նա փաղա գնաց ու արակ Սողոմոնյանի է տարակ։ Արագի չանի մեզ քո հետ։ Ach,
Ձոմի քաղանը հատը ձեռներդ փոքերը չտանես։ Այնպես մնա։ Անու քաղա։ Անա։ Անա։ Այ գանգո։ Գնա մեշտեղ, գնա մեշտեղ։ Մի քաղա բան չկա Hello.
ժամանակը։ Մեջտեղ վրա ծմիկ։ Միատ պասեց Հայլի արա Տիգրան ճան հերի քատե արա։ Հետի չի։ Հետ Տիգրան։ Արիստե ծոմի, ծով, արդյով, տարի, հագի արեք, արա մանուկ, արա, արա, դով, արա մանուկ, դուրստե, դուրս, արի, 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 Գերազան, խաղազան, գնար! Ազատ գնան դե ազատ! Շադի, ամը մեկը ձեր խաղացողով, Տիգրան հետև ուտ խաղացող կա! Որս ընդը հանի միան! Ay, ay, ay.
Ara,
Արա վերցրած ու դու ազատ։ Arı! Kışlar! Arı!
ինդարքը շադի։ Շադի։ Այմա խագելով ազա, խագելով։ Ապրես, խաղա։ Ağa, akura, akura, sağ olun. Ağa, domi, kanka.
Gnatze kenet mes ki sagin inte zertbe.